Բարիերեկո, սիրելի հայրենակիցներ, Սյունյաց երկիր թերթի ստեղծագործական խումբը գտնվում է Կապանի մշակույթի կենտրոնում, հենց նոր այստեղ ավարտվեց, պատիվ ունեմ դաշինքի առաջնորդների հանդիպումը կապանցի ընտրողների հետ, ավելի շուտ նման հանդիպում էր տեղի ունեցել նաև Գորիսում ընտրողների հետ, հանդիպումներին մասնակցում էր նաև Սերժ Սարգսյանը. Հիմա մենք հնարավորություն ունենք մի քանի հարցեր, որոնք մտահոգում են մեզ սյունեցիներիս ուղել պարոն Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, ողջունում ենք կրկին ձեր այս Սյունիքի մարզ, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու համար, եւ ուզում եմ մինչեւ բուն հարցերին անցնելը մեկ անգամ եւս ոչ ավելորդ անգամ նշել, որ Հայաստանի առաջին, երկրորդ, երրորդ հանրապետություններում Սյունիքը տվել է առաջնորդներ, առաջինում Արամ Մանուկյանը, հետո Սուրեն Թովմասյանը եւ երրորդ հանրապետությունում մեր համերկրացի Սերժ Սարգսյանը։ Չեմ թաքցնում, մենք հպարտանում ենք դրանով, բայց ես դա չեմ ասում հանուն այն բանի, որ մենք հպարտանում ենք, պարզապես դրանով ուզում եմ շեշտել, որ դուք մեր ցավերին ավելի հաղորդակից կլինեք։ Շատ-շատ հարցեր, որի մասին ես խոսեմ, դուք խոսում եք, դուք ավելի քաջատեղյակ եք։ Ես ուզում եմ սկսել նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Պաստորեն այդ փաստաթուղթը կոչված էր, առաջին իսկ հայացքից ամենայնիպես այդպես էր թվում, թվում էր, որ պետք է կարգավորվի Արցախի շուրջ կապ պաշտպանները եւ մասնավորապես զինադադար կընկնվի, բայց հանկարծ այդ փաստաթղթի 9-րդ կետում հայտնվեց Սյունիքին առնչվող մի ամբողջ կետ, ընդ որում բազմաթիվ անորոշություններով, բայց բազմաթիվ անհանգստություններ իր մեջ պարունակող։ Այդ միջև հիմա մենք չենք կարողանում հասկանալ, թե ինչպես Սյունիքին, անկախ Հայաստանի մեկ այլ պետության տվյալ պարագայում մաս կազմող Սյունիքին վերաբերվող կետ հայտնվեց նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթղթում։ Եթե կարող եք մի քիչ մեզ լուսաբանեք։ Նախ շնորհակալ եմ ես հնարավորության համար, ապա պետք է ասեմ, որ ես մինչև հիմա չեմ կարող ասել, որտեղ չգիտեմ, թե ընդհանրապես այդ փաստաթղթը ինչպես է ձևավորվել։ Ես չեմ ասում այդ փաստաթղթի իրացման գործընթացը ինչպես է ընթանում։ Փաստաթուղթը ըստ էության կապիտուլացիոն փաստաթուղթ է, եւ խոսքը չի գնում նրա մասին, որ այս անխելք իշխանությունները չպետք է գնային դրան, թեև կոնկրետ պարագայում վարչապետ ասաց ինքը միազնյա է այդ որոշումը կայացրել։ Խոսքը գնում է նրա մասին, որ նույնիսկ այդպիսի դեպքերում դու պարտավոր ես մտածել ինչ որ ելքեր գտնելու, որպեսզի փորձես այդ շատ վատ վիճակից նվազագույն կորուստներով դուրս գա։ Նույնիսկ ստորագրված փաստաթղթի էությանը հակառակ տեղի ունենում գործընթացներ, որ էլի վերաբերում է Սյունիքին։ Ես այսօր տղաների հետ խոսում եմ եւ ասում եմ, որ Սյունիքից էլ դեռևս կամ երևարված են, կամ անհետ կորած են, չկամ ունենք։ Եթե ունենք, ապա այդ փաստաթուղթը ասում էր, որ բոլոր գերիները բոլորը բոլորի դիմաց պետք է փոխանակվեն։ Ինչու չարվեց, ինչու չարվեց։ Նույնիսկ հայկական կողմը ադրբեջանցիներին հանձնեց ոչ թե այդ պատերազմի ընթացքում երևարված, այլ Ղարաբաղի տարածքում հանցագործություն կատարած երկու անձնավորությունների, որ տարիներ շարունակ ադրբեջանցիները ցանկանում էին, որպես իրանց մենք ետ վերադարձնեինք, բայց քանի որ այդ տարածքում հանցագործություն են կատարել, Ղարաբաղի իշխանությունները չէին տալիս։ Այսինքն, այս օրինակը ինչի համար են բերել, որտեղ պարզ լինի, որ բոլոր ինչ կար չկար մենք տվեցինք համաձայն փաստաթղթի, իսկ մեզ վերադարձրեցին մեր տղաների մի մասին։ Եվ այստեղ խնդիրը մենակ այդ տղաների մեջ չի։ Հասկանում եմ, ես հասկանում եմ, թե նրանք ինչ վիճակում են։ Ես հասկանում եմ, որ նրանք ամեն օր սպասում են, թե ինձ նկատմամբ ինչ նոր ոտնձգություն կլինի։ Խոշտանգենք, սպանեն, որտեղ մամուլում շրջանառվում են լուրեր, որ արդեն 19 հոգու սպանել են։ Ես չգիտեմ որքանով է դա հավաստի, որտեղ մեր իշխանությունները այսպես կոչված որևէ տեղեկատվություն մեզ չեն տալիս։
Այսինքն մենք պետք է պատկերացնենք այդ մարդկանց վիճակը, բայց խոսքը մենակ այդ մարդկանց մասին չի։ Այսօրվա ծառայող զինվորները, այսօրվա ծառայող սպաները ո՞նց պետք է իրենք ազնվիրաբար իրենց նվիրեն հայրենիքին, եթե տեսնում են, որ հայրենիքը ամեն ինչ չի անում, որպեսզի գերությունից ետ վերադառնի իրենց գործընկերներին։ Հայրենիքը ոչինչ չի անում, գոնե տղաների մասունքները ինչ որ արժանապատվորեն հողին հանձնելու։ Այդ նկարները, որ տեսա, ես ասեցի, արյունս հառեց իմ երակներում, արա ոչ կարելի է այդպես վարվել, ոչ կարելի է այդպես վարվել հայ զինվորի հետ։ Դրանից մեծ հանցագործություն ես չգիտեմ, ավելի լավ մարդ սպանեին, քան մեր զինվորների այդ մասունքների հետ այդպես վարվեին։ Պարոն նախագահ, տարակուսները մեզ մոտ այսքան շատ չեր լինի, եթե նոյեմբերի 9-ին չհաջորդեր մեկ այլ անվերծանելի մի փաստաթուղթ։ Նկատի ունեմ դեկտեմբերի 18-ի փաստաթուղթը, որը գաղտնազերծվեց, որը նույնիսկ հայտնի չէ, թե ում կողմից է ստորագրվել, և խնդիրը այն չէ, որ այդ դեկտեմբերի 18-ի փաստաթուղթը հակասում է նոյեմբերի 9-ի փաստաթղթի առաջին կետին, որ ուժերը պետք է մնան իրենց դիրքերում։ Խնդիրն այն է, որ այդ փաստաթղթով փաստորեն մեր Սյունիքյան մարտական դիրքերը հետ բերվեցին, նահանջեցին հետ, և իշխող դիրքերը փաստորեն հանձնվեց ադրբեջանական կողմին, ինչպես մինչև առայսօր, մինչև հիմա պահպանվում է։ Այդ փաստաթուղթն էլ մեզ համար շարունակվում է մնալ առեղծված։ Դե առեղծված է լինելու, առեղծված է լինելու, բայց մի բան հստակ կարանք իմանանք, ցանկացած ստորագրվող փաստաթուղթ, ցանկացած գործողություն ի վնաս մեզ է լինելու։ Այսօր ես տեղ գյուղում էի, խոշորացված համայնքա, այդ համայնքից 350 հեկտար տիրապետում են ադրբեջանցիները, այդ որ թղթով, որ համաձայնագրով, բայց այդպես ալնելու, ադրբեջանցին մեզ ինչի պտի խղճա, ադրբեջանցին ինչքան ուզմա առաջ ա գալիս, տեսանք, այսօր գնացինք Պանթեոնի, Պանթեոնից հստակ երևում ա, չէ որտեղ ադրբեջանի դիրքերը, ճանապարհին գալուս մենք տեսնում ենք, չէ ադրբեջանցները որտեղ են, այսինքն էդ ա, այս մարդիկ էդ են, դրա համար կոչվում են կապիտուլանտ։ Հարգելի Սերժ ազատի, հիմա տեսեք նաև մեկ ուրիշ խնդիր կա, ադրբեջանի նախագահը պարբերաբար գրեթե ամեն շաբաթ հայտարարում է, օգտագործելով ամենատարբեր հարթակները, և անդադ հիշեցնում է, որ Սյունիքը, կամ ինչպես ինքն է ասում, արևմտյան Զանգեզուրը ադրբեջանի պատմական տարածք է, և մենք շատ վատ ենք ճիշտ ասած այստեղ զգում, երբ պատկան մարմինները դրան համարժեք պատասխան չեն տալիս, կարծեք թե ինքը համաշխարհային հանրությանը ինչ որ բան է համոզում, իսկ մենք էլ լուր հայեցողի դերում, շատ վիրավորված ենք այդ առիթով։ Գիտեք, դա մեծագույն հիմարություն է, երբ որ քո հարևան կամ հակառակորդ երկրի ղեկավարը գրեթե ամեն օր հայտարարություններ է անում, իսկ դու ընդհանրապես հայտարարություններ չես անում, բայց ո՞վ պետք է պատասխանի։ Մի անգամ մենք պատասխանեցինք, այս իշխանությունները սկսեցին մեզ քննադատել, վեր լավ, ես ամեն օր Ալիևին ի՞նչ պատասխանեմ, պատասխանողը ինքը պետք է պատասխանի, բայց ես չգիտեմ ինչից ելնելով չի ուզում պատասխանի, չի պատասխանում, չի պատասխանում։ Ալիևը իզուր ասում, ասում է, դու ով ես, արա որ ես քեզ հաղթածլնեմ, ու հետո անունները տալիս, թե ում ա հաղթում։ Ալիևի մանկության երազանքներ երևի էլի մեզ հաղթելու, չկարողացա, հիմա իրան բանի տեղ դրած, ասում ա, որ մեզը հաղթել, բայց ինչ որտեղ նաև ճիշտ է ասում, ես էլ եմ ինձ համարում պարտված, բայց մեզ հաղթել է, մենք 30 տարի հաղթած ժողովրդի ներկայացուցիչներ էինք, սովորական պարզ գյուղացուց սկսած մինչև երկրի նախագահ, իսկ այսօր այդ նույն աստիճանակարգով բոլորս պարտված ժողովրդի ներկայացուցիչ ենք, էս ա վատը։ Փաստորեն մի շատ կարևոր արձ, մայիսի 12-ից թուրքը փաստորեն Սյունիքում է, Սև լճում, Գորիսից 20 կիլոմետր հեռավորության վրա, դուք տեղ գյուղում էլ տեսակ և նշեցիք 350 հեկտարի մասը, ի՞նչ անել, մենք առաջին օրերը խոսեցինք, աղմկեցինք, հիմա լուր հետևում եք, և կարծես մոռացել եք այդ ամենը, մենք այսինքն բոլոր նրանք, ովքեր հրաման տալու իրավունք չունեն, այդպիսի իրավասություն չունեն, ընդամենը կարող են իրենց ծառայությունն առաջարկել նրանց, ովքեր այդ սահմանները պահում են,
Ես այնտեղ խոսեցի նաև տղաների հետ, ովքեր այնտեղ դիրքեր են պահում, իհարկե հիմնական գործը բանակը պետք է անի։ Եվ բոլոր համայնքներն էլ պետք է բանակին օգնեն։ Եթե անհրաժեշտություն կա, իհարկե պետք է գնան, օգնեն, անհրաժեշտություն կա, ամեն ինչով բոլորը, ինձնից սկսած մնացածով դուրս եկած, պատրաստ են օգնելու, որպեսզի մեր գոնե մեր սահմանի ներսում մենք հանգիստ լինենք։ Ոչ թե հիմար-հիմար խոսենք, ասենք, Սև լճի 30%-ը գրավել են դրա համար պատերազմն ենք։ Ոչ, պատերազմ պետք չի անել, բայց քո սահմանել դու պարտավոր ես պահել։ Շատ շնորհակալ եմ, պարոն նախագահ, ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։